Արկերիլ կառավարություն, հարցս ուղում եմ նույնպես արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանին. Պարոն նախարար, վերջերս դուք արձանագրել էիք, որ ադրբեջանական կողմը պատասխանել է Հայաստանի առաջարկներին խաղաղության պայմանագրի մասին. Ես ուզում էի իմանալ, ինչ փուլում են առհասարակ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ բանակցությունները, արդյոք արտաքին գործերի նախարարների մակարդակով հանդիպում տեղի կունենա միջև տարեվերջ, և առհասարակ ինչ ակնկալիքներ մենք ունենք, քանի որ թվում է, թե խաղաղության պայմանագրի շուրջ հայ-ադրբեջանական պատկերացումների տարբերություններն ավելի ակնհայտ են դառնում շնորհակալություն։ Արդյոք պատասխանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Արգելի Տիկին Ղազարյան, խաղաղության կամ հարաբերությունների հաստատման վերաբերյալ հարաբերությունների կարգավորման ուղված բանակցությունները ակտիվ փուլում են, շարունակվում են, գիտեք, որ փաստաթուղթը շրջանառվում, այսինքն փաստաթղթի ամեն անգամ նոր խմբագրություն, ինչպես կարող է ենթադրել, այժմ մենք ստացել ենք ադրբեջանական կողմի առաջարկները, հերթական առաջարկները և հանդես կգանք մեր հերթական առաջարկներով։ Ցավոք կողմերի մոտեցումները բազմաթիվ հարցերում դեռևս շատ հեռու են իրարից, բայց նաև աշխատանքի բանակցությունները դրաման են բանակցություններ, որպեսզի կարողանան հեռու դիրքորոշումների միջև ընդհանուր եզրեր գտնել և ընդհանուր եզրակացության գալ, վերջնական արդյունքում ունենալ ընդհանուր արդյունք, համատեղ արդյունք։ Առայժմ բանակցությունները շարունակվում են, կան միմյանց համար անընդունելի բաներ, կան բաներ, որտեղ կարող են քայլեր առնել կողմերը իրար դեպի իրար ընդառաջ։ Հանդիպում այս պահին պլանավորված չէ վերջնական, բայց ես ենթադրում եմ, որ մինչև տարեվերջ մենք կունենանք ևս մեկ հանդիպում, համենայն դեպս մենք պատրաստ ենք այդ հանդիպմանը, մենք ասեցի ակտիվ ենք այս բանակցություններում և մենք կառուցողական ենք այս բանակցություններում, վստահ չեմ, որ կստահացվի մինչև տարեվերջ ունենալ պայմանագրի քիչ թե շատ վերջնական տարբերակ, թե եվ այդպես էինք նախապես հայտարել, բայց դա մտադրության հայտարություն էր։ Մեր մտադրությունը մեծ հաշվով ուժի մեջ է, մենք աշխատում ենք որքան հնարավոր է շուտ հասնել խաղաղության և այս համապարփակ կարգավորմանը, եթե նույնիսկ չստացվի մինչև տարեվերջ, բանակցությունները կշարունակվեն նրանից հետո։ Արձագանք ունեք, համեցեք։ Խոսելիս հանդիպումների մասին, մենք տեղյակ ենք, որ չեղարկվել է նաև դեկտեմբերի 7-ին Բրյուսելում տեղի պետք է, որ տեղի ունեցող հանդիպումը քառակողմ, և գիտենք, որ այն տեղի չունեցել Ադրբեջանի պատճառով, ուզում էի իմանալ արդեն երկրների ղեկավարների մակարդակով հանդիպման շրջանակներում ինչ զարգացումներ կան։ Դե գիտեք, Տիկին Ղազարյան, հերթական անգամ գործ ունենք պայմանավորվածության տարբեր մեկնաբանությունների հետ, հիմնականում մեր ընկալմամբ դա ադրբեջանական կողմն է, որ խեղաթյուրում է պայմանավորվածությունները։ Հոկտեմբերի 6-ին տեղեր ունեցել Պրագայում, տեղեր ունեցել քառակողմ հանդիպում վարչապետ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահի Շարմիշելի և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի մասնակցությամբ, և այդտեղ ձեռքեր բերել պայմանավորվածություն հաջորդ հանդիպման համար։ Ենթադրվում է, եթե 4 հոգի պայմանավորվում են հաջորդ հանդիպման համար, կարծում եմ ակնհայտ պետք է լինի, որ խոսքը այդ 4 մարդու մյուս հանդիպման մասին է։ Եվ ահա դրանից հետո ադրբեջանական կողմը հրաժարվում է այս ձևաչափով հանդիպումը, նոր հանդիպման մասնակցել։ Սա կարծում եմ ապակառուցողական քայլ է, բայց այս պահին ղեկավարների հանդիպման որևէ պայմանավորվածություն չկա։